գոնցեք, լավ եք, մեր դարևերջի հավաքույթն այսօր, չէ, եգանք վերջի անգամ այս տարի հավաքվեցինք մեր դերը բաշտելու, մեր շնորհակալությունները հայտնելու իր բոլոր բարիքների համար և մեր թերությունների համար էլ սորի ասելու, որ շատ բաների մեջ թերացել ենք, բարդազանց ենք դարձել, կլինի մարդ ենք, բայց մեր հույսը աստադուն է, պարք իրեն, ասո ժողովուրդ ենք, Քրիստոս Իսուսով սրբված, ասո որդեգիր ենք, շնորհակալ ենք Աստծուն, մեր բարդական ենք ամեն բանի համար գոհանալ Աստծուն։ Այսօր ինչ խոսենք ձեզ հետ, ինչ խոսենք, ստակ մարկետից խոսենք, ստակ մարկետից, չեք նեղանա, չէ, եթե խոսեմ, լավ, մի քանի բաներ ասեմ, մարդիկ կան, որ շատ հետաքրքրվում են քաղաքական բաներով, ես էլ եմ հետաքրքրվում, շատ եմ սիրում, որտև այդ նյութերի մեջ տեսնում եմ Քրիստոսի երկրորդ գալուստը։ Այս վերջերս, եթե նկատեցիք, Թրամփը հակասեմական բանի համար ստորագրեց, որ պիտի բադժվեն այդպիսիները, և երեք նյուզի վրա ցույց տվավ, ինչպես հրյաներին գիտեք, անուն ազգանուն հարցնել պետք չի, իրենց ցիլինդրներով, իրենց սպաներով հայտնի են, իրենք են։ Հեղջ մի հատերյա գնում էր ճանավարով, հետևից մեկ եկավ, հրեց մարդուն երեսի վրա ընգավ, ինքն էլ փախավ։ Այսօր հագասեմական հոգին զորացել է, և սա նշաններից մեկն է, որ դեր Իսուսի գալուստը մոտ է։ Հիմա ստակ մարկետը, եթե մենք նայենք, մենք կտեսնենք, որ ներկան նախագահից առաջ շատ ցածր էր, 23,300 էր, և հիմա նոր նախագահ նստելուց հետո եղավ 28,000 եղավ, որը Միացյալ Նահանգներում երբեք այդքան բարձր ստակ մարկետը չի եղել։ Սա նշանակում է, որ երկրի տնտեսությունը բարձր է, բարձր մագարտակի վրա է։ Եվ մարդիկ կան, որոնք բիզնեսի հոգի ունեն, իրենք ներդրումներ են անում, բիզնեսներ են բացում և այլն, և օգտվում են, շահում են իրենք։ Հիմա այս իմաստով, որպես օրինակ ասեցի իսկանը, հոգևոր ստակ մարկետ էլ գա, Աստված էլ իր ստակ մարկետը ունի, և ինքը փնտրում է ներդրում անողների, որպեսի իրենք շահեն։ Ես մի համար գարտամ Աստծո խոսքից, գրված է առաջին Դիմոթեոս 6-րդ գլխի և 6 համարի մեջ։ Աստված պաշտությունը մեծ շահավաճառություն է, գրված է։ Աստված պաշտությունը մեծ շահավաճառություն, ինչ է նշանակում շահավաճառություն, Աստծու հետ արևդուրի մեջ մտնել, չէ։ Մեծ շահավաճառություն է, այսինքն եթե դու ինվենտ անես Աստծո ստակ մարկետի մեջ, ներդրումներ անես, ներդրվես դու, մեծ շահով կշահես դու, կշահես։ Եվ Աստված ուզում է, որ մենք գործակից լինենք իրեն, իր թագավորությանը։ Հիմա մենք հարցնենք, մեկ տարի ապրեցինք, չէ, մի տարի շնորհեց մեզի Աստված, ինչ ներդրում արինք մենք Աստծո հոգևոր ստակ մարկետի մեջ, որպեսզի մենք շահով առնենք, ինչ շահեցինք մենք այս ամբողջ տարվա ընթացքում։ Փառք Աստծո, Տեր Աստված, մեզի մի տարի շնորհեցիր լավատ, մենք ինչ շահեցինք, ինչ կործրինք, մի հայաց կցենք մեր անցած կյանքին, չէ, լավ է, միշտ կալ, այստեղ պարտել Աստծուն ուրախանալ,
եւ գնալ, բայց մենք ինչ արինք։ Մի դարի մեր ցանկից գնաց։ Մենք ինչ շահեցինք։ Կարևորը։ Ուրեմն պետք է որ մենք վաճառաշահություն անենք, Աստուծո հետ, Աստուծո բիզնեսի մեջ մտնենք։ Մենք պետք է մտածենք այս մասին։ Նման բաներ կան Սոխոսկի մեջ։ Սակ մարկետ, արևդուր, չգիտես ինչ, իհարկե գա, իհարկե գա։ Եթե ուշադիր լինենք մենք, ուշադիր գարտանք, մենք կնկատենք այդ բաները։ Նեվարակյալ ասում է, եղբայրներ զգուշ մնացեք, որ օդար մարդիկ օդարամութ վարտաբերություններ չբերեն, զգուշ մնացեք, որ վարձկերնից առնենք, վարձ կա, վարձ, Աստված պիտի վարձադրի։ Եվ քո անձը Աստված պաշտության վարժեցուր, ասում է Հրակյալը Դիմոթեոսին, Աստված պաշտության վարժեցուր, որ թե ներգա և թե աբարմի խոստումներ ունի։ Երբեմն այստեղ մարդիկ կան, որ ներդրում են անում և ստակ մարկետը քրաշ է լինում և գործնում են։ Եվ Աստծո ստակ մարկետի մեջը այդպես բան չկա, բանկրապսի չկա այնտեղ։ Ամեն բանի համար վարձադրություն կա։ Մենք այս բաներով, որ ասում եմ հիմա, ինչ ենք հասկանում։ Մենք հասկանում ենք մի բան, որ Աստծո մոդենալը, Աստուն հավատալը միայն մեր հոգիների կամ մեր մարմինների ապագանությունից փրկվելու համար չի։ Միայն դա չի։ Մենք հասկանում ենք, որ Աստծո հետ գործառնության մեջ մտնել է, Աստված պարտնյորներ է ման գալիս։ Հիսուս ասեց, ինքը ծաղկազարդին պիտի մտներ Երուսաղեմ, էշ էր հարգավոր Պերու էստեղից, գնացեք այդտեղ մի հատ կապված էշ կա, բերեք, ավանակ կա, բերեք, պետքություն ուներ։ Աստված մարդկանց, հավատարիմ մարդկանց պետքություն ունի, մենք դա իմանանք, որպեսի Աստված Աստծո գործի մեջ մտնեն և Աստված պիտի վարձադրի իրենց։ Մենք միայն մեր հոգիների փրկության համար չենք եկել այստեղ։ Թեև դա կարևոր է։ Մենք գիտենք այն արագը, չէ՞, որ ասեց մարդը հերու երկիր գնաց թագավորություն առնելու ու ետ գալու։ Ու հետո իր ծարաներին կանչեց, ինչ արեց, նրանց մնացներ տվավ։ Ամեն մեկին իր հավատքի կարողության չափով։ Մեկին 10, մյուսին 5, մյուսին 3, մյուսին 1 եւ այլն։ Եվ ինչ ասեց, բանեցուցեք մինչև գամ, բանեցուցեք։ Ինչ է նշանակում, իմ գործիս մեջ մտեք, այս փողը, որ տվել եմ ես, այս մնասը, որ տվել եմ, այս կարողությունը, որ քեզի տվել եմ ես, դա լինի բարոյական, դա լինի ամեն տեսակ նյութական, աշխատցուր, բանեցուր այս բոլորը։ Ու երբ որ ետ եկավ, ինչ արեց, եկավ հաշիվ ուզեց, չէ՞, եկեք տեսնեմ, ինչ եք արել, այդ որ տվել եմ ես ձեզի, դուք ինչ եք արել դա, ինչով եք զբաղվել, ինչով եք անցկացրել։ Այս բոլորի մեջը, որ ասում եմ, նկատի արեք, որ հոգիի փրկության մասին խոսք չկա։ Մեկը չի կարող Աստծուն գծորդ լինել իր գործի մեջ, եթե նախ փրկված չլինի ինքը։ Ուրեմն փրկությունից հետո է, որ այդ բոլորը պիտի արվի։ Եվ եկավ, արի դեսեմ, ինչ ես արել, դեր, ահա քու մնասը, 5 մնաս է իր տվել, 5 է շահեցի, ապրիս, բարի հավատարիմ ձարա, 5 քաղաք, 5 շահեցի, 5 քաղաքի վրա իշխանություն ունեցի։ Տեսնում եք, շահով է լավ մարդը, շահով է լավ։ Ինքը բան մչուներ, իր դերոջ տվածը գործի մեջ դրավ և շահեց ինքը։ Հետո այն մեկ մնաստվողին ինչ ասեց, արի տեսնեմ, դու ինչ ես արել,
ես վախենում էի, որ դու խիստ մարդ ես, ասի չգործնեմ, ինչ անեմ, Թաշկենակիս մեջ մնաս, այդ պահեցի, արք ու դված էդ քեզի, չար և ձույլ, ամիդան ձարա ասեց։ Գոնե, իմ դվածս սեղանավորներին դայիր, որ եկած ադենը շահով արնեի։ Բեսնում է, սեղանավորներն էլ այն ժամանակ լումեյա փոխներն էին, դրան փոխողներն էին, ասինքն դալերը դալիս էին և իրենք դրամ էին արդում, գամ ուրիշ դրամ։ Սեղանավորներին գդաս, դրամըտ դոգոսը գարնես, գոնե դոգոսը արնեիր, գոնե մի բան անեիր, չէ որ աստված տվել է մի բան դվել է, մի ասա որ ես ինչ կարող եմ անել որ, այո, հեչ մի բան չես կարող անել, ինձ համար դանդ անդամների համար շարունակ աղոտ կարա։ Լուրջ բան է, ինչ որ ասում եմ, լուրջ բան է սա, մտածենք։ Հինգը դագարանի մեջ, որպես ներդրում անող մարդիկ էլ գային, նորգը դագարանի մեջ էլ գան, հինի մեջ էլ, ես եսի բի օրինակ կարտամ իմա։ Մի ասեք, որ հինգը դագարանի մեջ այդպիսի բաներ չգան։ Արագած կրքից պիտի գարտամ, Արագած կրքից, ամենավերջի գլուխն է, 31-րդ գլուխը, որպես տնային աշխատանք տանը ամբողջ գլուխը գարտացեք, տաս սամարի մեջ գրված է, Արաքինի գինը ով գրնագտնել, անոր գինը գոհարներեն ավելի աղեք է, խոսկը Արաքինի գնոչ մասին է, մի ընտանիքի գին, որ այր ունի, երեխաներ ունի և այլն, բայց ինքը արևդրագանի հոգի ունի, ինվենտեր անող է, նա առավոտ կանուխ ելում է, այսպեսի անում է, այնպեսի անում, դանը գարտացեք, ես չգարտամ, գարտում եմ 16-րդ համարը, արդիմը վրա գը խորի ու զանիկը ձախու գարն է, այս կինը նաև բիզնեսի հոգի ունի, արդիմը վրա գը խորի, իմացավ, որ այսինչի արդը ձախու են հանել և իմացավ գներից, գները հիմա լավ էժան ժամանակ է, խորեց մտածեց, որ արնեմ, հետո ձախեմ, այս կանով ավելի գը ձախեմ։ Եվ գնած արդը արավ, որպեսի հետո ավելի սուղ գնով ձախի։ Այսպես է։ Հիմա մենք ետե գործակից լինենք աստուհետ, ժամանակը գա, մենք պիտի հնձենք, պիտի հնձենք, եթե ծանենք հիմա, մենք պիտի հնձենք։ Եվ Հիսուս հսավ, այն, որ ինձ է չի ժողվեր, ինչ կնե, սիրության կնե, եթե մենք այսօր Քրիստոսով չենք հավակում, մենք սիրության ենք անում, այսինքն ինչն ենք սիրության անում, մեր ժամանակը, մեր ամեն ինչը, վատնում ենք, օգուտ չենք ունենում։ Եվ Հիսուս ասեց, երկինքը գանց դիզեք, գանց դիզեք, ոնց կդիզենք գանձը, մենք տալով, նվիրվելով երկինքը գանց կդիզենք, մենք ոչ ինչ չենք կարող երկինք տանել, որդև մի բան չբերինք, որ տանենք, բայց կարող ենք ուղարգել, չէ, ուղարգել։ Եվ հոգին ասեց, երանելի են այն մերելները, որոնք տերոչմով գնընջեն, զայսսավ հոգին, որ իրենց աշխատանքից հանգստանան, և անոնց գործերը գերտան իրենց եդևեն։
Եվ ոմանք ասում են, որ ես փրկված եմ, երկինքը մի բադիդակ տեղ էլ ինձ երիկա։ Երկինքը բադիդակ տեղ չգա, այնտեղ բոլորը շողշողում բալատներ են։ Գետամ եւ ձեզի համար դեղ կպատրաստեմ, ասեց Հիսուս։ Մնագության բոլոր հարմարություններով։ Ուրեմն մենք պիտի նախապատրաստվենք։ Ել չեմ ասում, որ նշանված աղջիկները օժիտ են պատրաստում, չէ՞։ Ինչի համար պիտի ամուսնանան։ Բա մենք Քրիստոսի հարսը չենք։ Ուրեմն մենք էլ պետք է որ պատրաստվենք։ Ուրեմն մի դարի անցավ, մենք չգիտենք ինչ արինք, բայց պետք է որ մտածենք այդ մասին։ Սովետական գարկերի օրոք Հայաստանում մենք հաջող մի բան էինք հանդիպում։ Խանութի ցուցափեղկի կամ դրան հետևը մի գրություն։ Խանութը ստուգման պատճառով փակ է։ Փակում էին խանութը, արևդուր բան չկար, որպեսզի ստուգեն, թե ինչ շահ և ինչ վնաս են արել, չէ։ Այդպես էլ սեպագանադերը, եթե խանութ ունի, գոնե դարևերջին ստուգում է անում, դեսնի ինչ է վնասել, որքան է վնասել, որքան է շահել, և եթե հանկարծ այնպես լիներ, որ շահը գերազանցեր վնասին, մարդը ուրախանում էր և իր քաշած դանջանքը չարչարանքն էլ իրեն թեթև էր գալիս, ուրախանում էր, որ շահ արեց։ Այսօր Աստծո խոսքից մի քանի բաներ պիտի գարտանք։ Նախ տեսնում ենք Պողոս Առաքյալը ամենամեծ ներդրումներից մեկն էր Աստծո գործի մեջ, որտեղ ինքը լավ հասկացել էր, որ դրա հետևանքը բարություն է իր համար, շահ է։ Այսպես ենք կարծում Հրոմեացի 8-րդ գլուխ 18 համարի մեջ։ Ասում է, ես այնպես կդադեմ, որ այս ժամանակի չարչարանքները բամը չեն գալու փարքի մոտ, որ մեզի պիտի հայտնվի։ Ես այսպես կդադեմ, ես այսպես եմ մտածում, այսպես եմ սեբում, ըստ բնագրի, լոգիմոս։ Ես այսպես եմ մտածում, այսպես եմ սեբում, որ այս ժամանակի չարչարանքները Առաքյալը հաշվում է որպես վնաս և գալու փարքն էլ որպես շահ։ Այս ժամանակի չարչարանքը, նեղությունը, նվիրումը, ինչ որ գա, գալու փարքի մոտ ոչինչ է։ Առաքյալը այսպես է մտածում ինքը։ Ու երբ որ արդյունքը ստացվում է այն, որ գալու փարքի մոտ նեղությունը, չարչարանքը ոչինչ են, դարձյալ 2-րդ Կորինթացից 4:17-ի մեջ մի ուրիշ հաշիվ է անում Պողոս Առաքյալը և ասում է, Չորրորդ գլուխ 17 համարը, վասնզի մեր վարգյանական թեթև նեղությունը առավել կամ զարավել փառած հավիտենական գերազանցություն կգործե մեզի։ Այս կյանքի մեջ եղած թեթև նեղությունը փառած հավիտենական գերազանցություն կգործե մեզի, որ մեզի պիտի հայտնվի։ Ուրեմն մեկ կողմը այս կյանքի թեթև նեղություններն է դնում որպես վնաս և որպես օգուտ հավիտենական փառքի գերազանցությունը։ Եվ սա այս փառքը ավելի է գերակշռում, քան թե թեթև նեղությունները։ Եվ մի բան էլ կա, որ պետք է իմանանք, այս ժամանակի չարչարանքները ասածը ինչի համար են։
մենք մտածենք, որ այս կյանքի մեջ դարն օրերը ավելի շատ են, քան թե ուրախ օրերը։ Եվ կարող եմ ասել, որ շատ քիչ թվով մարդիկ են, որ իրենց կյանքը ընդհանրապես հարած յուղի պես լավ գնում է։ Բայց ի վերջո պիտի մեռնեն։ Ուրեմն այստեղ խոսվածը ոչ թե մեր աշխարհի ապրած կյանքի մեջ պատահելիք նեղությունները, դժվարություններն են, որ բոլոր մարդկանց ընդհանրապես պատահում են։ Այլ հոգևոր իմաստով է, որ մենք պիտի վերցնենք։ Այ Պետրոս Արաքյալը, առաջին Պետրոս 4-ի 15-16-ի մեջ ասում է, «Եթե Քրիստոսի անվան համար նախադվիք, երանելի եք, Վասնզի փարած և զորության Աստծո օգին ձեր վրա հանգճած է»։ Ուրեմն Քրիստոսի համար գրած նախադինքը, դրա մասին է խոսքը, «Եթե Քրիստոսի համար նախադինք կրեցիր, քեզ հալածեցին, քեզ անարգեցին, քեզ հայուեցին, քեզ զաղրեցին»։ Բայց դիմացը փարած հավիտենական գերազանցություն գոյություն ունի։ Դա է, որ դու որպես շահ պիտի համարես, և ոչ թե քեզի պատահած թեթև նեղությունները։ Մանավանդ Արաքյալը ասում է, չլա որ ձեզ մեկը չարչարվի, իբրև մարդասպան, իբրև գող, իբրև չարագործ, կամ ուրիշի բանի խառնվող։ Իհարկե հավատացյալը չենք հավատում, որ գող, մարդասպան և այլն լինի, բայց ուրիշի բանի խառնվող։ Կարող է մեկը այնքան ուրիշի բանի խառնվող լինի, որ իրեն հալածեն, որպես ոչ ճիշտ մեկը։ Ուրեմն մարդկային բաների համար եղած հալածանքը, նեղությունը և այդ չէ, այդ չէ։ Հապա Քրիստոսի անվան համար, հավատքի համար գրած աշխատանքը, հալածանքը, նեղությունը և այլն, սրանց մասին է խոսքը։ Մեր վարգանական թեթև նեղությունները, ասեց Արաքյալը։ Ուրեմն Արաքյալի նեղությունները այդքան թեթև էր։ Մեր գրած նեղությունները, որ Հիսուսի համար մի ապտակ էլ չենք կերել մինչև հիմա։ Եմ ինչպես ասում է Արաքյալը, արյուն թափելու չափ մեղքին հակառակ կենալով, այդպիսի բան չի եղել մեզի դեռ։ Մեզի պատահած բաները մարդկային փորձություններ են, այն էլ ասված դեր մեզի մեր կարողությունից ավելի թույլ բիրի չդա, որ փորձվենք, փորձության հետ ազատության միջոց էլ բիրի դա, որպեսի համբերենք։ Բայց եթե մենք կարտանք Արաքյալի կյանքի օրագիրը, որտեղ գրված է, որտեղ 2 Կորինթացիս 11-րդ գլխի մեջը, տեսնենք Արաքյալի գրած նեղությունները, թեթև էր, որ ինքը այդքան թեթև էր համարում։ Ասում է, Քրիստոսի պաշտոնյաներ են նրանք, ալ ավելի ես, աշխատանքներով ավելի, ձեզերով ալ ավելի, բանդարգությունով ավելի, մահվան վտանքներով շատ անգամ, հրեաներ են 5 անգամ, 40 են 1 պակաս ձեզկերա։ Ձեզի բացադրեմ, մաս էլ բացադրեմ, 5 անգամ Արաքյալը 40-ից 1 պակաս ձեզ է գերել։ Օրենքի մեջ գրված էր, եթե մի հրյա իր հրյա ձարային մի հանցանք աներ, 40-ից ավելի իրավունք չուներ ձեզելու, իր եղբայրը անարգած կլիներ։ Եվ հետևաբար ինչ էին անում, քանի որ մդրագով հարվածում էին, այդ մդրագը 3 ճյուղեր ուներ, այսպես։ Եվ 41 մեգեմ 1 պակաս էին խպում, այսինքն 13 անգամ։ 13 անգամ խպելով, խպում էին 39 անգամ, որ 40-ն 1 պակաս էր։ 5 անգամ այդպես ծեծվել է Արաքյալը։ 3 անգամ ձախկով ծեծվեցավ, 1 անգամ քարգոծվեցավ, 3 անգամ նավաբեգության հանդիպեցավ, գիշեր ու ցերեկը ծովու անդունդը մնացի։ Շատ անգամ ճամփորդությունների մեջ չարչարվեցա,
գեդերեն վտանգներ, ավազակներեն վտանգներ, իմ ազգես վտանգներ, հետանոսներեն վտանգներ, քաղաքի մեջ վտանգներ, անաբադի մեջ վտանգներ, ձովու վրա վտանգներ, սուտ եղբայրներու մեջ վտանգներ, ջանքի ու աշխատանքի մեջ շատ անգամ քնահատության մեջ, անոթության ու ձարավության մեջ, շատ անգամ ձոմ գնալու մեջ, ծուրդի ու մերկության մեջ, ձեքի արդակի նեղությունները, բոլոր եկեղեցիները հոգս վրա կդիզվեր, ասում է հրակյալը, ով կդգարանա ու ես չեմ դգարանար, ով կգայթագղի ու մի սիրտը չայրիր, Եվ այս բոլորին Առաքյալը ասում է, որ գալիք փառքի մոտ, սա շատ թեթև մի բան է։ Բամերը ինչքան թեթև գլնի։ Եղբայրներ քույրեր, մտածենք, մենք ինչ ենք անում, Հիսուսի համար ասենք, մի ապտակ էլ չենք կերել մենք։ Եվ Առաքյալները ձեծվեցին, ասեցին, որ մեկ էլ այդ անունով չքարոզեք։ Նրանք էլ ասեցին, մենք պիտի քարոզենք, ու ձեծեցին, եւ Ելան ուրախացան, որ Հիսուսի համար ձեզ են գերել։ Մենք այդպես ենք, մտածենք։ Այդ ոնց էր, որ Առաքյալը այս բոլոր բաները ինքը թեթև էր նկատում, թեթև էր մտագում։ Երկրորդ Կորինթացիս 4:18-ի մեջ մենք այսպես ենք կարդում. Վասնզի մենք երևցած բաներին չենք նայում, հապա չերևցածներին, քանզի երևցած բաները ժամանակավոր են, բայց չերևցածները հավիտենական։ Մենք երևցած բաներին չենք նայում, չերևցածներին ենք նայում մենք։ Մենք հավատքով ենք քայլում եւ ոչ թե երևույթով։ Ինչի՞ ես այդպես նայում, Պողոս Առաքյալ, որտեւ երևցածները ժամանակավոր են, ասում է, ուշ թե շուտ պիտի վերջանան։ Նույնիսկ նրանք, որ քեզ զաղրել էին, քեզ հալածել էին, քեզ վնաս էին տվել, չեղածի պես պիտի լինեն, որտեւ Աստված վրեժ պիտի առնի բարգուճյան բոլոր նրանցից, որոնք չեն ավադում Աստծուն եւ Հիսուսի ավետարանին չեն ենթարկվում։ Չերևցած բաները ժամանակավոր են ու երևցածները ժամանակավոր, չերևցածները հավիտենական են։ Որն է կարևոր, որն է կարևոր։ Ուրիշ մի համար, վասնզի հույսով փրկվեցանք, բայց հույսը, որ կտեսնվի, հույս չէ։ Վասնզի այն բաները, որոնք կտեսնենք, կտեսնես, մեկը ալ ինչու պիտի հուսա։ Իսկ եթե չտեսած բաներնուս կհուսանք, ալ համբերությունով սպասենք։ Չտեսած բաներին ենք մենք հույս տրել, չտեսած բաներին ենք հավատում, ալ համբերությունով սպասենք։ Ուրեմն, քանի որ Առաքյալը այսպես էր մտածում, չերևցած բաները հավիտենական են, դրա համար էլ ինքը իրեն բադահած բաները թեթև էր համարում։ Ուրեմն ինքը այդ նեղությունները, որոնք թեթև էր ասում, վնասի սյունակն էր դնում, եւ շահը չերևցածները, եւ տեսնում ենք, որ գերագշրողը միշտ էլ շահը չերևցած բաներն են լինում։ Իսկ որոնք են այն բաները, որոնք չեն երևում, քանի որ չերևցած բաներին ենք հույս տնում, չէ՞։ Որոնք են այդ չերևցած բաները, որոնք մենք պիտի շահի կողմը վերցնենք, գրանցենք։ Եբրայեցիս առաջի գլխի 14 համարի մեջ գրված է այնտեղ, որ հրեշտակների մասին է ասում, չէ՞ որ անոնք ամենը սպասավորության հոգիներ են, որոնք սպասավորության կգրգվին, անոնց համար, որ փրկություն պիտի ժառանգեն։ Հրեշտակները ծառայության են գրգվում նրանց, այսինքն ձեզի,
որ փրկությունը պիտի ժառանգենք։ Մենք փրկության ժառանգներն ենք։ Հարստություն է սա, չէ՞։ Մենք ինչից պիտի փրկվենք։ Մեղքից, մարմնից, աշխարից, սատանայից, մահվանից, դժոխքից, այս բոլոր բաներից մենք պիտի փրկվենք։ Միայն մեկ բանը վերցնենք, արդեն հերիք է։ Մենք մահվանից պիտի փրկվենք։ Այսինքն, մեր մարմինների ապագանությունից պիտի փրկվենք, որ այնքան վախենում ենք, չէ՞, որովհետև մենք պիտի մեռնենք, որտերը պիտի ուդեն մեզի։ Հրամատիս տեղտի մեջ հետևյալն է գրված, Վասնցի գիտենք, որ ամեն ստեղծվածները մինչև հիմա կհառաչեն և ձնանելու ցավ կքաշեն, և ոչ միայն այսքան, ապա մենք ալ, որ հոգիի առաջի բդուղը ունինք, մենք մեր անձերու մեջ կհառաչենք որդեգրությանը, այսինքն մեր մարմինի ազատությանը սպասելով։ Մենք որդեգրությանն ենք սպասում, մեր մարմինների ազատագրությանն ենք սպասում, մեր մարմինների ազատության ժառանգին ենք սպասում մենք։ Իսկ եթե Հիսուսը մեր ելներեն հարուցանողի հոգին մեր մեջ բնակած է, ալ անիգա, որ Քրիստոսը մեր ելներեն հարուց, պիտի կենդանացնե, ինչը, մեր մահկանացու, այսինքն մահվան ենթակա մարմինը, մեր մահկանացու մարմինները պիտի կենդանացնե իր հոգիովը, որ մեր մեջ կբնակի։ Միայն այս մարմինի ամաության ժառանգ լինելը արդեն ամեն ինչ արժե։ Մեր հավիտենական կյանքի համար մենք ամեն բան չենք տա։ Հիսուս ասում է, եթե բոլոր աշխարը շահես, հոգիդ կորցնես, շահեցիր բոլոր աշխարը, քոնն է, վայլի, բայց հետո պիտի մեռնես, հոգիդ փրկության համար ինչ պիտի դաս, ինչ կարող ես տալ, բայց եթե դու ժառանգ ես փրկության, դու էլ վախենալու բան չունես։ Մեզ համար եղած օգուտը այս է, որ մենք փրկության ժառանգներ ենք։ Ուրիշ մի համեմատություն էլ անենք, Դիդոսի երրորդ գլուխ 7 համարն է, այսպես ենք կարդում, ոչ թե արդարության գործերեն զորոնք մենք ըրինք, ապա իր ողորմության ամեմատ մեզ փրկեց, նորեն ձնանելով, Սուրբ Հոգիի նորոգելովը զոր առանձնապես թափեց մեր վրա, Հիսուս Քրիստոս մեր փրկչին ձեռքով, որպեսզի անոր շնորհքով արտարացած հավիտենական կյանքի հույսով ժառանգ լինենք։ Հավիտենական կյանքի հույսի ժառանգ ունենք մենք, հավիտենական կյանքի հույսը ունենք, որոնք չի երևում, ուրեմն չերևացած բաներին ենք նայում մենք, ալ հույսով համբերենք ասեց Հարակելը։ Ուրեմն այս կյանքի բոլոր հուսախաբությունները մեզ չեն կարող ընկճել, որովհետև մենք հավիտենական կյանքի փրկության ժառանգ ենք մենք, հույսի ժառանգը։ Մի ուրիշ համար, Եբրայցի 6-րդ գլուխ 17 համարը, քանզի մարդիկ իրենց մեծի վրա երդում գնեն, ու անոնց բոլոր հագարակությանը հաստատ վճիր դվողը երդումն է, որով Աստված իր խորհրդի անփոփոխ ըլլալը էլ ավելի ցուցնել ուզելով, խոստմունքի ժառանգավորներուն երդումը մեծ ծկեց, որպեսզի երկու անփոփոխելի բաներով, որոնցով անգարելի է Աստծուն սուրբ զրուցելը, հաստատուն մխիթարություն ունենանք։ Խոստմունքի ժառանգավորներուն, մենք խոստմունքի ժառանգավորն ենք, և Աստծո խոստմունքը իր մեջ այո է, և ամբողջ է, Աստված մարդ չի, որ սուտ խոսի, կամ իր միտքը փոխի,
ինքը խոստմունքի ժառանգավորներուն եւ ամեն գասկածի եւ հագարագության վճիր դվողը երթումն է եւ ասված իր խոստումին ամփոփող լինելը հաստատելու համար էլ ավելի մեզի համար խոստմունքի ժառանգավորներուն երթումը մեծ ցկեց որպես երկու անհագարագելի բաներով հաստատուն լինի գարձեստե մեզի ասի որ աստված որճակներ երթվում եմ հավատացեք երկու անհագարագելի բաները խոստումը եւ երթումն է որ երթումով աստված խոսեց մեզի որ մենք խոստմունքի ժառանգավորներ ենք աստու խոստմունքները մենք շահողներ ենք Չերևտած բաներից մեկն էլ այս է։ Հակոբոս Առաքյալն է գրում երկրորդ գլուխին համարի մեջ, ասում է. Մտի գրեք, սիրելի եղբայրներս, չէ՞ որ Աստված աշխարհի աղքատները ընտրեց, որոնք հավատքով հարուստ են ու ժառանգավոր արքայության Զոնք զինք սիրողներուն խոստացավ Աստված։ Աստված իրեն սիրողներուն խոստացավ արքայությունը։ Մենք երկինքի արքայության ժառանգներն ենք, ժառանգորդներն ենք։ Եթե Քրիստոսի յանքին հաղորդ լինենք, նրա ժառանգության էլ ժառանգակից պիտի լինենք։ Եթե երկրի վրա մեզ հալածեն, նեղեն, բամբասեն եւ այլն, հոգ չէ, մենք երկինքի արքայության ժառանգորդներն ենք։ Չերևտած է, բայց մի օր պիտի երևնա, եւ մենք ուրախ պիտի լինենք։ Եթե մենք հաշվենք այս բոլոր հարստությունները եւ ժառանգությունները, որոնք շահի սունյակում պետք է մենք գրանցենք, մենք կտեսնենք, որ ներկա կյանքի դժվարությունները ոչինչ են համեմատությամբ Գալիք Փարքի մոտ, որ մեզի պիտի հայտնվի։ Այդպես չի եղբայրներ քույրեր։ Եթե մի հայացք գցենք Սուրբ Գրքի անցյալի հավատացյալներին, հերոսներին, որտեղ որ Եբրայցի ստեղծի մեջ գրված է, Եբրայցի 10:34-ը, այնտեղ ինչ է գրված. Արդ միտքերնի բերեք այն առաջին օրերը, որոնց մեջ լուսավորվել է եւ շատ Սաստիկ չարչարանքներ գրեցիք, երբեր մն նախադինքներով ու վիշտերով խայդարակված, երբեր մնալ այսպիսի վիճակի մեջ եղողներուն գծորդ եղակ, և ձեր ստացվածքի գողոպ տվիլն էլ ուրախությամբ ընդունեցիք։ Մարդիկ հարատվեցին, նախադվեցին, իրենց ունեցվածը հապշտակվեց, գողացվեցին, Եվ իրենք ուրախությամբ ընդունեցին այս բոլորը։ Էս ինչ բան է։ Մարդկորեն ուրախությամբ ընդունեցին, որովհետև գիտնալով, որ լավագույն եւ մնայուն ստացվածքներ ունի ձեզի երկինքը։ Նրանք այս բոլոր բաները գրեցին, իմանալով, որ երկինքը մնայուն, լավագույն հարստություններ ունեն իրենք։ Այս էր, որ իրենք կարողացան շահ նկատել եւ իրենց կողոպտված հարստությունը կամ ունեցված գնել բանի դեղ չդրին։ Մովսեսը 5 դագարանի հերոսներից, եթե մենք հարցնենք Մովսեսին, թե նա ինչպես դադեց, որ Քրիստոսի նախադինքը ավելի մեծ հարստություն սեպեց, քան թե Եգիպտոսի գանձերը։ Չէ, այդպես է գրված։ Քանզի ավելի աղեք սեպեց Աստծո ժողովուրդի հետ չարչարվել, քան թե մեղքի ժամանակավոր զվարճությունը վայելել որպես Փարավոնի աղջկա որդի։ Եվ ավելի մեծ հարստություն սեպեց Քրիստոսի նախադինքը, քան թե Եգիպտոսի գանձերը։ Ուրեմն Աստծո ժողովրդի չարչարվելը ամեն դարերի մեջ դա համարվում է Քրիստոսի նկատմամբ։ Ավելի մեծ հարստություն սեպեց Քրիստոսի նախադինքը,
քան թե Եգիպտոսի գանձերը։ Վարսզի գիտնալով կսպասեր, դիդելով կսպասեր վարձկի հատուցումին։ Վարսզի համբերեց, որպես թե անդեսանելին կտեսներ։ Դիդելով կսպասեր վարձկի հատուցումին, սպասում էր, գիտեր, որ այդ բոլորի համար վարձահատույց պիտի լինի Աստված, որպես թե անդեսանելին տեսնում էր, հավատքը աչքեր ունի, որոնցով տեսնում է։ Մենք հիմա հիմիկվանից պետք է որ որոշ բաներ տեսնենք մեր մտքի հավատքի աչքերով։ Ժամանակի մի հավատացյալ կար, ասում էր, «Վերի Երուսաղեմի փողոցները բոլոր գիտեմ ես, մանեմ գալիս»։ Միգուցե մի քիչ չափազանցնում էր, բայց այդպես էր մտածում այդ մարդը, որպես թե անդեսանելին կտեսներ։ Հայր Աբրահամը այդքան հարուստ մարդ էր, իր տանը մեջ ծնած 318 ձի հետ ծնող երիտասարդներ ուներ, որ իր տան մեջ էին ծնվել։ Աստված օրհնել էր ամեն տեսակետով, Աստված ասել էր, որ այդ երկիրը, որի վրա դու ապրում ես, քեզ եմ տալու, քո սերունդիդ եմ տալու, և ինքը թափարական քոչվորի պես էր ապրում, վրանների մեջ էր ապրում, այստեղից այնտեղ, այնտեղից այնտեղ։ Հայր Աբրահամ, էդ ինչ ես անում, այ մարդ, այդքան հարստությունն ես, այդ երկիրն էլ քոնն է, քարեղեն մի սիրուն բալադի պես մի բան սարքի, չէ։ Ինչի այդպես շերանում ինքը, ինչի այդպես շերանում, այ գարտում ենք հետևյալը, Եբրայցի 11-ի 10-ը, «Վասնզի ինքը գսպասեր այն հիմերով հաստատված քաղաքին, որի ջարդարապետը ու արարիչը Աստված էր»։ Ինքը օդարի և բանդուղտի պես էր ապրում այդ երկրի վրա, թեև իրեն էր խորստացե։ Ինքը լավագույն մի հիմերով հաստատված քաղաքի էր սպասում, երկնային Երուսաղեմի, որի ջարդարապետը Աստված էր, որի հրապարակը զուտ ոսկի էր, որի դռները մարգարիտից էր սարքած։ Այդպես էր ապրում այդ մարդը։ Հերոսներից Եբրայցի 11:34-35 համարի մեջ մենք հետևյալ բաներն ենք կարդում. «Հավատքով թագավորությունների աղտեցին, արդարություն գործեցին, խոստումունքների ասան, արյուսների բերաններ գործեցին, գրագի զորություն մարեցին, սուրի բերնե ազատեցան, գիներ իրենց մերելները ընդունեցին հարություն առած, ոմանք չարչարվեցին և չընդունեցին ազատությունը, որպեսի լավագույն հարությանը հասնեն»։ Գրագի զորություն մարեցին, այս մի բանը վերցնենք, Սեդրակ, Միսակ, Աբեդնակովը, Դանիելի ընկերները, և թագավորը ասեց, «Եթե իմ արձանից երկրպագություն չանեք, գրագի հնոցը մի դինետվեք»։ Եվ նրանք էլ ասեցին, «Մենք մեր Աստվածից ուրիշ Աստված չենք ճանաչում, մենք չենք պաշտում քո Աստվածներդ»։ Եվ գրագի հնոցը նետվեցին։ Այդ տղաները հիմար էին։ Նրանք մահվան գնացին գիտակցությամբ, գիտակցելով։ Ինչու? Որտև իրենք սպասում էին լավագույն մի հարության, այդ էր գաղտնիքը, լավագույն հարության։ Նրանք գիտեին, որ ընդհանուր մի օր հարություն պիտի լինի, մերելների հարություն, ընդհանուր, բայց իրենք սպասում էին մի հարություն, որը լավագույնն էր, այսինքն ընդհանուր մերելների հարությունից դուրս ուրիշ մի հարություն էլ գար, դա լավագույն հարությունն է, դա առաջին հարությունն է Քրիստոսի մասնակից եղողների համար։ Իրենք հաղթեցին լավագույն հարության հասնելու համար, մահից չվախեցան, մինչև իմա հավատարիմ եղիր, նույնիսկ մահը հանձնար ու քեզի հավիտենական կյանքի գրավը պիտի տամ, վսակը պիտի տամ։ Հիմա վերջացնում ենք, մենք դարձյալ կարևոր բաներ էլ ունենք այստեղ, վերջին մի հարցում էլ
դեր Հիսուս Քրիստոսին ուղենք, ասենք, դեր Հիսուս Քրիստոս, դու որպես մարդ երկրի վրա ապրեցիր, այդ ո՞նց ապրեցիր, ո՞նց էիր հաշվում դու։ Եվ Հիսուս ասում է, այն ուրախության համար, որի մարչև գեցած էր, խաչը հանձնարա ամուտ արամարեցի։ Այն ուրախության համար, Հիսուսի առջև մի ուրախություն կար, այդ ուրախությունը մենք էինք։ Այդ ուրախության հասնելու համար ինքը ամոտ արամարեց, խաչը հանձնարավ, սիրով մերավ խաչի վրա, որպեսի այդ ուրախությանը դիրանա ինքը։ Եվ գրված է, իմ ուրախությունս մարդոց որդիներուն հետ էր։ Եվ մեզ համար իր կյանքը զոհեց, այդ մեծ զոհողություն արեց, որպեսի մենք բարգվենք։ Հիմա երկար բարագուրից չխոսենք, թե եվ այդպիսի օրինակները շատ կան, մենք մտածենք, տարեվերջին ասանք, տարեվերջին բաշտամունքն է, այս կիրակի, մեր առջև մի նոր դարի էլ գա, անակնկալներով լեցուն, որտեղ մեզ համար շատ բան մութ է, մեր առջևում ինչ պիտի լինի, չգիտենք։ Այսօր ես կայնած այստեղ խոսում եմ, կարող եմ մինչև մյուս տարվա վերջին չհասնեմ առաջ Աստված, չգիտենք, ոչ մեկը չգիտենք, թե մեզ յուրաքանչյուրիս հետ ինչ կբադայի, մենք ինչ որոշումներ պիտի առնենք, հոգևոր ինչ քայլեր պիտի առնենք։ Իմ կարծիքով մենք պետք է խելացի լինենք և մենք Աստծո տակ բարդերի մեջ պետք է որ մտնենք և մենք պետք է որ այս կյանքից օգտվելով այս առիթից մենք շահ պետք է առնենք հավիտենական կյանքի համար։ Եվ մարդը գանչը ծսավ, ինչ է այս կուհարածդ, դուր դնդեսությանը հաշիվը, էլ չես կարող դնդես լինել, որտև իմ ունեցածս փչացնում ես։ Մենք Տերոջը դվածը պիտի փչացնենք, թե շահ պիտի անենք։ Մենք հուսանք, որ այս նոր դարվա ընթացքում նորանոր հաջողություններ դա մեզի ասված, ավելի նվիրում ունենանք մենք Տերոջի համար, ինչ որ կարող ենք անել, մեկ մնացնել, ինք մնացնել, ամենամարդիր կարողության չափով, մենք մի բան պիտի անենք, Աստծուն գործակից պիտի լինենք, որպեսզի հետագայում էլ դերը մեզի ասի ապրիս, եկուր մտիր Տերոջդ ուրախությունը։ Դերը օրհնի ամենս էլ, Քրիսմսի արտիվ, նոր դարի արտիվ, մենք օրհնվենք այս տարի էլ, և Տերոջը գալստյան դարի լինի, մենք ուրախությամբ դիմավորենք, իմաստուն գույսերի նման, և Տերոջի հետ հավիտյան մնանք, իր պարգի համար ամենը։